Գյումրիում առանց տնակների ծրագիր, որի հետ կապված դուք մեծ աջակցություն կարող եք ցույց տալ, շատ մեծ աջակցություն, որովհետև նույն բանն ենք ուզում անել, այսինքն նույն բանն ենք, նույն կետին ենք անել, դրա համար մենք հիմա լավ լուրջ, նաև հիմա դրա մենք ենք ստեղծում, որպեսզի մենք կարողանանք նաև այդ համագործակցության եզրերը գտնենք իրար հետ այդ տարբեր հիմնադրամների հետ կապված, իսկ դուք պարոն Քոլոլեան ասում եմ, դու օգնեք մեզ, ես վստահ եմ, որովհետև ինչ էլ ուշ, ասենք, գնալով հանդերձ, նաև ձեր հայրենասիրությունը, նաև ձեր ընտիները, որոնք ձեր առջև տարել։ Շատ ազնիվ եք, այդ խոսքերը ասելու, բայց մենք օրենք մոյա, իմանոնց է Վահան, ոչ պարոն Քոլոլեան։ Պարոն Քոլոլեան, մենք ուրինք այդ արդակախտի քրիզի բրգուդումը և լենա Ուրադյանն էր այդ քորձին դնորենը Հայաստանի մեջ և այդ ինչ որ սորվեցան գատ պրոջեկտեն, ադի է որ միջանակորի գործ տնել և շատ կարևոր արդյունքներ պերավատ ուշերտ այդ բրգուդումը կարելի է ու խոսքում ուսես։ Այո, ես մեկ անգամ ներկացրել էին պարոն քաղաքապետին մեր արդյունքները depopulation research-ի հետ կապված, բայց ամենագլխավորը, ինչ մենք տեսանք, Գյումրին փաստորեն ավելի քան երբևէ այդ depopulation-ի խնդիր ուներ, այսինքն արտագաղթի քանակը շատ մեծ էր Գյումրիից և դա մեզ շատ անհանգստացրեց, մենք որոշեցինք այդ հարցին մի փոքր ավելի ավելի մանրամասնորեն մոտենալ և դրանից իսկ ծագեց մեր Գյումրիի ծրագիրը։ Այնուհետև մեկ անգամ էլ այցելեցինք այդ տնակների այդ վայրը, բնակավայրը, տեսանք ինչ ծայրահեղված վիճակում են մարդիկ ապրում, ինչպիսի աղքատություն է տիրում, հասկացանք, որ մեր հիմնադրամը, մեր հիմնական գործողությունները պիտի հենց դրա համար լինեն, հենց այդ մարդկանց համար լինեն առաջին հերթին, որպիսի լուծենք սոցիալ-տնտեսական խնդիրները, որ մարդիկ չարտագաղթեն։ Մեր մոտեցումը այն է, և մեր քայլ-առ-քայլ մոտենալու ձևը, ինչպես ասացվածքը կսեն լավա դարձակորձը երկու անգամ միջապ է, մեկ անգամ դգտեք։ Հնանք որ մենք երկու անգամ միջապ ենք, որ մեր ծրագիրները հաստատում են և գայանք միասին նոր երանցմը ստեղծել ձեր քաղաքի մեջ, որ ամեն ինչ կբարձրանանք և երջանկություն բերենք, բայց ուզեմ ձևում շեշտել, որ մենք մեր մոտեցումը այն է, որ չի պիտիքանք և ասենք ապահովստանը այս է, ասպես պետք է ենեք, այսպես պետք է ենեք, որոր լուծումները հոս դեղագալ լուծումներ պետք է ենա, մեր պաշտոնը ադի կրկրել է և հարաջ բերել է և գազմագերբել է, որպեսի կարենանք գազմագերբոված ձևով երտալ համասկային հիմնադրամներեն իրենց աջակցություն են ստանալ, որտեղ ասիգա դա 100,000 դոլարի կորձ չէ, 1 միլիոն դոլարի կորձ չէ, այլ միլիոններու կորձ է, և ադի
այդ ցելը ունելու համար շատ ավելի բարձր մակարդակով պետք է մեր նվադակները հաստատենք, որ պետք է կարենանք գրավել այդպիսի օգնություն։ Անշուշտ։ Չի, որ մենք արդեն իսկ մեզ համար որոշել ենք մի քանի բնակավարներ, որի ուղղությամբ հետազոտություն ենք տանելու, որոնցից մեկը տուրիզմի զարգացումն է, գյուղատնտեսությունը, արդյունաբերության զարգացումը, և մեր խմբերը, հա, որի մասին պարոն Քոլոլեանը ասաց, մեր խմբերից յուրաքանչյուրը զբաղվելու է մի բնակավարով. Այսինքն մենք ի վերջո 12 ամիս անց ունենալու ենք պատրաստի արդյունքներ ամեն բնակավարի հետ կապված։ Տեսնելու ենք շատ խորը հետազոտություն ենք անցկացնելու և տեսնելու ենք, թե տուրիզմի զարգացման համար ինչ խոչընդոտներ կան, ինչ անհրաժեշտ պայմաններ են պետք կան և ինչ հնարավորություններ կան, այդ թվում ֆինանսավորման առաջին ուղինը վերաբերում է և արդյունաբերությանը և գյուղատնտեսությանը, և նաև մենք ունենք հին մեր հայկական տրադիցիան պահպանող այդ շենքերը, հա, օրինակ Գումարի մասը, վերակառուցման ինչ-որ ծրագրեր, այդ ամեն ինչով զբաղվելու են առանձին ռեսուրս խմբեր, որոնց ընդդրման փուլում ենք մենք հիմա, և երևի թե մեկ ամսվա ընթացքում արդեն մեզ պարզ կդառնան այն հին մեծ խմբերը, ովքեր աշխատելու են ամեն մեկը այդ բնակավարով, որը ի վերջո դառնալու է մեկ master plan. Ես ձեզ ասեմ, ես ձեզ շատ օգտակար ինֆորմացիայի իմաստով, օրինակ արդյունաբեր գյուղատնտեսության հետ կապված, հիմա մենք լուրջ աշխատում ենք, սերմակեշերում ենք աշխատում, ընդդեմ ծրագիրը տեսնենք, թե ինչ ստացվել, լուրջ աշխատատեղով երկու գյուղատնտեսության մասով, ու նաև որպես արդյունաբերություն ենք վերամշակում ճիշտ։ Սա ընդգրկեց ես իրեն միացավ, ոնց որ տես ծրագրի տակ, հիմա մենք աշխատում ենք։ Այսօր է Հոլանդիայից նորից զանգել է։ Ես 10 օրանոցքով ունեի։ Հա, մեր այսօր են զանգել, իր այն հետ օգնական, մենք իրար հետ ենք աշխատում, ինֆորմացիա ենք տալիս։ Շատ հետաքրքիր է, այնտեղ իրանք արդեն իսկ անպատասխան կազմակերպությունների հետ պայմանավորվել են և գալիս են։ Նա ասեց, մի քանի իրենց մոտ, հետո բան էստեղ, որպեսզի ուսումնասիրեն են, վերջին փորձագետները գալիս ուսումնասիրում են, ես չէ, որ ասենք, նա անգամից գալիս են ու այստեղ։ Նա ինձ թվում է, որ շատ լավ ծրագիր է, Հիմա բնակարանաշինության հետ պատահական չասեց, ես հստակ ձեզ կտամ ինֆորմացիա ամեն ինչը, փողոցներով, տներով, ասում է նաև չգիտեմ, քաղաքականությունը որից պետք է սկսեն։